Անցած գիշեր սկսվեց Մաշտոցի Պողոտայի, Ֆրանսիայի հրապարակի և Բաղրամյան 1-2 հասցեներում գտնվող գովազդային մեծ վահանակների ապամոնտաժումը։ Հիշեցնեմ, մեզ հետ զրույցում Երևանի քաղաքապետ Կարեն Կարապետյանը նշել էր, որ Մաշտոցի Պողոտայի բոլոր մեծ ու միջին վահանակները կհեռացվեն, որպեսզի մատենադարանը երևա ամբողջ փողոցի երկայնքով։ Այսօր գովազդային վահանակները զբաղեցնում են համանքային սեփականություն հանդիսացող հողը, իդեպ ապօրինի են զբաղեցնում, որտեղ ոչ մի կնքված պայմանագիր չկա։ Մենք ուղղակի ուզում ենք վերականգնենք Երևան քաղաքի որպես համայնքի սեփականատիրոջ իրավունքները։ Գովազդային այս բիզնեսը պատկանում է 4 տարբեր ընկերությունների, այդ թվում միավորված աշխատանքային կուսակցության նախագահ Գուրգեն Արսենյանին։ 3+3 Արսենյանը հանդիպել է քաղաքապետարանի աշխատակազմի արտաքին ձևավորման և գովազդի վարչության պետի ժամանակավոր պաշտոնակատար Արաս Բաղդասարյանին և փորձել համոզել, որ իր վահանակները անօրինական չեն, հարկերը տարիներ շարունակ վճարվել են և ինքը պատճառված վնասի փոխհատուցման հայցով դիմելու է դատարան։ Դուք ինձ մեղադրել եք փաստորեն Գուրգեն Արսենյանին, գործարար Գուրգեն Արսենյանին կամ միավորած աշխատանքային կուսակցության նախագահ Գուրգեն Արսենյան, չգիտեմ, տարբեր քննադատական երկա Երևանի անկախության բանակի անդամ Գուրգեն Արսենյանին, հանրապետական կուսակցության հիմնադիր անդամներից մեկի, ասենց ասեմ Գուրգեն Արսենյան, մեղադրել եք անօրինական գործունեության մեջ, ես բարձրացնում եմ անօրինական գործունեության պատճառով։ Քաղաքապետի ներկայացուցիչը պատմեց, որ օգոստոսին գովազդային ընկերությունները զգուշացվել են վահանակների հնարավոր հեռացման մասին, ապա վարչական վարույթ է հարուցվել և ակտի հիման վրա այսօր հեռացնում են վահանակները, կիրառելով վարչական հարկադրանք, քանի որ ընկերությունն ինքը ժամանակին չի արել այդ գործողությունը։ Հետագայում դրա համար գովազդային ընկերությունը ստիպված կլինի փոխհատուցել։ Վահանակները տրամադրվել են ոչ թե ձեր ընկերության, այլ տրամադրվել են կենտրոն վարչակետի տարածքին, որի հետ դուք պետք է ունենայիք ենթավարձակալության պայմանագիր։ Ես ձեզ ուզում եմ հարցեմ, ունեք թե ոչ փաստ ուղղակի։ Մենք չենք քննարկում, ես խնդրեմ ձեզ չքննարկել այդ հարցերը, որը դուք հիմա նշում եք։ Եթե դուք դատական կարգով դիմելու եք դատարան, դատարանում կքննարկեն իրավաբանները։ Ես այս կորեկտ հարց եք տալիս, կորեկտ հարցին կորեկտ պատասխան։ Մենք այս պահին չունենք, որովհետև ձեր վարչական մարմինները չեն իրականացրել իրենց ծառայողական պարտականությունները։ Դա գործողություն է, որի կառավարման մարմինները աշխատել են մեր հետ առանց իրենց կողմից անհրաժեշտ գործողություն իրականացնել մեր հետ պայմանագիր։ Այս պահին մենք չունենք հողի վարձակալության կամ ենթավարձակալության պայմանագիր։ Ընկերություններն ունեցել են 5 օր վահանակները հեռացնելու համար, 30 օր որոշումը բողոքարկելու համար։ Գուրգեն Արսենյանն ասում է, ժամկետները ողջամիտ չեն և իրենց չեն բավականացրել համապատասխան միջոցներ ձեռք առնելու համար։ Շատ հիշեցնում եմ անին, էլի ՆԱՏՕ-ի կողմից հարավսլավյան ներկայացրած բանը, ուլտիմատումը, մինչև այս պահը կանեք, թե չէ վաղը ռմբակոծիչները մտնում են։ Վահանակները, որոնցից մի քանիսն արդեն հեռացվել են, մյուսներն էլ ապամոնտաժման ընթացքում են, թվով 50-ն են։ Յուրաքանչյուրի համար տարեկան 1.3 միլիոն դրամ հարկ է վճարվում, այսինքն տարեկան գրեթե 65 միլիոն դրամով քաղաքապետարանը հարստանում էր հենց այս վահանակների հաշվին։ Արսենյանի խոսքով սա միակ դույժը չէ, որ կգրի քաղաքապետարանը։ Ուզում եմ ասել հետևյալը, իմ իրավունքների շրջանակը, ես շատ լավ գիտեմ, իմ իրավունքների շրջանակը, ես գիտեմ նաև, որ իմ իրավունքների շրջանակում, ասենք օրինակի համար Երևանի քաղաքապետի հաջորդ ընտրությունների ժամանակ երևանցիներին տեղեկացնել, օրինակի համար, որ արեք ընտրենք այլ քաղաքապետ կամ այլ ավականի, այլ կուսակցության, որովհետև որպես երևանցի այնքան էլ գոհ չենք, ասենք այս իշխանության գործներությունից։ Քաղաքապետարանի ներկայացուցիչի խոսքով իրենք առաջարկել են ընկերությունների տնօրեններին հանդես գալ գովազդային վահանակների այնպիսի առաջարկներով, որոնք որ կհամապատասխանեն քաղաքի տեսքին ու չափսերով մեծ չեն լինի, սակայն պատասխան չի եղել։ Հարցին, թե ինչու հիմա քաղաքային իշխանությունները սկսեցին այս գործընթացն ու անհանգստացան մատենադարանի տեսանելիության համար, Արաս Բաղդասարյանը պատասխանեց. Լավ, հիմա որ չանենք, վաղը անենք, 1 տարուց ասելու եք 2 տարի չկար։